դա գազմականդումը նշանակում է, հա, բայց եթե համագործակցելով գոնե դա իրենց ցիտատներն են։ Գազմականդելով իշխանությունը իրենք են գազմականդում, չէ՞, փաստացիության համար։ Այսինքն էստեղ մեծ հարց է, հələ մեծ, հələ ով է ավելի շատ գազմականդում։ Նու կրկին եմ անգամ փորձեմ ասել, որ ժամանակը ցույց կտա ինչ կլինի։ Որովհետև այնքան ինչքան կորցրեց հարկը, թե մարդկային ռեսուրսներ, թե զուտկուսակություն դուրս գալով, թե տոկոսային առումով, էլեկտորալ առումով, ամեն դեպս հակնել ինչ չի եղել, որ շատ առաջ է գնացել դրանում։ Ես կարծում եմ հենց նույն հակի կորցնելը եղել է այս կամ այն թևի հետ տարբեր ժամանակաշրջանում, ու չասեմ համագործակցել, դա սխալ կլինի, բայց գոնե մտնել ինչ-որ երկխոսությունների կամ համաձայնների մեջ տարբեր ֆորմատներում, թե կուզում են միասնական շտաբի ֆորմատում համագործակցել։ Մինչև ապրել տեսնել այս գործընթացները, ձեզ ոչինչ չեն ուսումնասիրության կամ չոր վերլուծ, մինչև որ ասում եք սեպտեմբերին ամեն ինչ պարզ կլինի ավելի, մինչև այդ ոչ մի վերլուծություն, ոչ մի բան այս ընթացքից չեք կարող ասել։ Չէ, որովհետև ես գտնում եմ, որ դա ներքին խնդիր չէ, ավելի շատ դա արտաքին ազդակում է, դա ներքին, դա այնպես չի, որ այստեղ զարգացումներ կլինեն, որովհետև անկախ իրանցից կարող են լինել այդ զարգացումները, օրինակ մեր ամբողջ քաղաքական էլիտան գնահանգ ստանալու տարբեր ծովեր կամ տարբեր դուբայներ, բայց այդ արանքում զարգացումներ լինեն, որտեղ զարգացումները լինեն, ասենք Սիրիայի շուրջ կամ Իրանի շուրջ կամ ասենք Եվրազեսի շուրջ, չգիտեմ, որտեղ այնքան շատ են այդ մարտահրավերները, արտաքին ազդակները, արտաքին ազդեցությունները, որ ասել, թե ոչ մի բան չի լինի, միևնույն է սխալ կլինի, որտեղ նորից եմ կրկնում, դա մեզանից, ես մեզանից